Մարզայինի եթերային աշխատանքը շարունակում է մոլորակ լրատվականը։ Բարև ձեզ։ Այսօր Սիրո Բարեխոս Սուրբ Սարգսի և երիտասարդների օրհնության օրն է։ Սուրբ Սարգսի անունը կրող բոլոր եկեղեցիներում մատուցվել է Սուրբ Պատարագ, իսկ նախորդին երիտասարդները կերել են աղի բլիթ իրենց ապագա հարսնացուին կամ փեսացուին երազում տեսնելու ակնկալիքով։ Այս տարի տոնը մեծ շուքով նշվել է նաև գուգարած թեմոն Վանաձորի Սուրբ Սարգիս եկեղեցում օրհնությունը ստացել նաև իմ գործընկեր Վաչե Մատինյանը։ Ամենայն հայոց գարեգին երկրորդ հայրապետի օրհնությամբ Սուրբ Սարգիս սորավարի տոնը հրճակվել է երիտասարդների օրհնության օր։ Տոնը շարժական է եւ այս տարի նշվեց հունվարի 23-ին։ Սուրբ Սարգիս զորավարի տոնը Հայաստանում ընդունված է նշել ոչ միայն եկեղեցական ծեսով աղոթքով, այլ ժողովրդական սովորություններով։ Ժողովրդական սովորություններից է նաև Սուրբ Սարգսի տոնին նախորդող գիշերը՝ երիտասարդների աղի բլիթ ուտելը, որի հետ նրանք կապում են իրենց փեսացուի կամ հարսնացուի երես հայտնությունը։ Այդ օրը հիշատակելի սովորություններից է փոխինձով մատուցանը դնել տանիքին կամ պատշկամբին և սպասել Սուրբ Սարգսի զորավարի ձիու պայտի հետքին։ Ըստ ավանդույթի Սուրբ Սարգիսը պետք է հրեշտակների ուղեկցությամբ անցնի և ում մատուցանի մեջ դրված այլուրի կամ փոխնձի մեջ թողնի իր սպիտակ ձիու պայտի հետքը, այդ տարի կիրականանա երիտասարդի երազանքը։ Սիրահարված երիտասարդները տոնի արթիվ միմյանց բացիկներ ու քաղցրավենիք են նվիրում։ Պահված սուրը կարող է խոցել ձեզ, և երբ խոսի ձեզ հետ, հավատացեք։ Սիրել նշանակում է տեսնել հրաշք անտեսանելի ուրիշների համար։ Թող որ մյուսների համար անտեսանելի այս հրաշքը իրականություն դառնա բոլորիս կյանքում։ Շնորհավոր Սուրբ Սարգսի տոնը։ Երիտասարդների օրհնության օրը Սուրբ Սարգիս զորավարի տոնը, ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս մեծ շուքով տոնվեց գուգարած թեմում։ Վանաձորի Սուրբ Սարգիս եկեղեցում պատարագ մատուցեց Տեր Աբրահամ Քահանամարտիրոսյանը։ Վերջինս իր օրհնության խոսքը ու մաղթանք ուղեց երիտասարդներին տոնի կապակցությամբ, ինչպես նաև կատարեց երիտասարդների օրհնության կարգը։ Հալելույա, հալելույա։ Համարձեք իշխան կտրնս Տերը, համարձին դրունք հավիտենից եւ ցե թակավոր փառաստ։ Ո՞վ է սա թակավոր փառաստ, Տերը զոր զորությամբ յուրով, Տեր կարող։ Միալ որ եկիր եւ գալոս ես, օրնությունի բարձուս։ Սերը նման է քամու, այն երբեք չես տեսնում, բայց միշտ զգում ես։ Թող որ անտեսանելի այս գոյությունը միշտ ուժգին լինի։ Շնորհավոր Սուրբ Սարգսի տոնը։ Պատարագից հետո եկեղեցու բակը, ինչպես նախորդ տարիներին, այս տարի ևս լի էր երիտասարդներով, իսկ Կահանարեկացի երիտասարդ միությունը արդեն ավանդույթ դարձած միջոցառում էր կազմակերպել։ Սերը երբեք չի անհետանում խորագիրը կրող միջոցառմանը տոնի մասին պատմող պատումներին և ավանդույթները ներկայացնող, սիրո և երիտասարդության մասին խրատներ պատմող, տարբեր խաղերով և անակնկալներով ժողովրդական երգու պարով հագեցած միջոցառումը Վանաձորյանի իրականության մեջ դարձել էր արդեն ավանդական և սպասված։ Միջոցառման ավարտին սպասված է հատկապես Սուրբ Սարգիս զորավարի կերպարը խորհրդանշող ձիավորը, որ ամեն տարի իր բարեմաղթանքներն է հղում երիտասարդներին, իսկ կորվա մաղթանքներն ուղված են օրվա հերոսներին, սիրահարներին։ Սիրել նշանակում է անդադար պայքարել հազարավոր խոչընդոտների դեմ մեր ներսում ու մեր շրջապատում, և գուցե այդ պայքարի մեջ է իսկական երջանկությունը։ Երջանկություն բոլորիս, թող շնորհավոր լինի սիրահարների տոնը։ Շնորհավորում եմ բոլոր երիտասարդներին և մաղթում եմ ասավման սեր։ Երիտասարդներին մաղթում եմ ծեր, խաղաղություն, համերաշխություն, Սուրբ Սարգսի բարեխոսությամբ։ Շնորհավորում ենք Սուրբ Սարգսի տոնը, ցանկանում ենք ամենայն բարին մուրադներ իրականացնել Աստվածյան պահապան։ Թող բարի բախտը լի տղաներին էլ, աղջիկներին էլ, ով մուրազի վրա է, թող իրանց մուրազը այսօրվա օրով Սուրբ Սարգիսի մասնակցությամբ թող կատարվի, բոլորը թող երջանիկ լինեն։ Շնորհավորում եմ բոլորի Սուրբ Սարգիսի տոնը, Սիրո Բարեխոսի տոնը, և ուզում եմ նշել, որ մեր երիտասարդները իմանան և տեղյակ լինեն, որ մենք ունենք Սուրբ Սարգիս, որը ավելի հայկական է, ավելի քրիստոնեական է և Սիրո Բարեխոս է, և մեր աղոթքները հղենք միայն Սուրբ Սարգսին։ Սիրանենք ցանկանում ասաման երջանկություն և աստորնությունը միշտ ենցել լինի։ Շնորհավորում եմ բոլորի Սուրբ Սարգիսը, գուգարած թեմի երիտասարդական միությունը արդեն որ երրորդ տարին է նշում է Սուրբ Սարգիսը, որպեսի ժողովուրդը իմանա, որ մեր տոնը հենց Սուրբ Սարգիսն է։ Սիրելու ունակության ոշտված են միայն ընտրյալները, սիրել նշանակում է ամեն օր ավելի լավը դառնալու պայքար սկսել և գիտակցել, որ երջանկությունը սիրելիի դեմքին ժպիտ տեսնելու մեջ է։ Ժպտացեք սիրով, շնորհավոր Սիրո Բարեխոսի տոնը։
Միջոցառման կազմակերպիչները նշում են, որ տոնը հագեցած է ազգային տարրերով և նպատակ ունի նախ և առաջ երիտասարդների և առհասարակ բնակչության մտքից հանել օտարային տոնները, որոնք որևէ կապ չունեն Սուրբ Սարգիս տոնի հետ։ Եկեղեցին ցանկանում են գծել այս տոնի ժողովրդականությունը և հայկականությունը։ Վաշե Մատինյան, Լիլիթ Յոլչյան, Մոլորակ։ Շառնակում ենք հաջորդ տեսանյութում, ամփոփված են արդյունաբերական նախկին հսկալորում մարզկենտրոն Վանաձորի անցյալ և ներկա արտադրական հնարավորությունները։ Ինչպիսին է այսօր մարզկենտրոնի տնտեսական վիճակը և որոնք են զարգացման հերանկարային ուղությունները։ Մանրամասները տեսանյութում։ Արտադրական գիտարտադրական միավորումներ, քիմիական արդյունաբերություն, թեթև սննդարդյունաբերություն, մեքենաշինություն, տեքստիլ եւ այլն։ Արդյունաբերական երբեմնի հսկա Վանաձորում նախորդ տարի 80-ական թվականներին զարգացած էին գրեթե բոլոր ճյուղերը։ Արտադրանքն արտահանվում էր 40 երկիր։ Թողարկած ապրանքը բարձր որակի շնորհիվ մեծ պահանջարկ ուներ թե խորհրդային երկրներում եւ թե դրանց սահմաններից դուրս։ Միջազգային ցուցահանդեսներից էլ հաստոցաշինության ու մեքենաշինության ոլորտի Վանաձորի առաջատարները մշտապես վերադառնում էին բազմակի մեդալներով։ Նշում է Լոռու Մարզպետարանի աշխատակազմի համայնքների եկամուտները համակարգող Պաշտոնյան։ 87 թվականին մարզում արտադրանքը կազմել է 1.1 միլիարդ ռուբլի, Վանաձոր քաղաքում 618 միլիարդ ռուբլի։ Այսինքն Վանաձորը թողարկել է մարզի արտադրանքի շուրջ 58%-ը։ Եվ կարևոր տեսակարգ շիր է ունեցել մարզի արտադրանքի մեջ։ Ավելին, Վանաձոր քաղաքը իր արտադրության ծավալով, այսինքն արտադրական արտադրանքի ծավալով, հանրապետությունում եղել է երկրորդը, երկրորդ ցուցանիշն է ունեցել Երևան քաղաքից հետո։ Մենք այդ թվականներին նաև արտադրության ծավալով գերազանցել ենք նախկին Լենինական քաղաքին։ Սպառման հիմնական շուկան ու պահանջարկ ստեղծող խորհրդային միության փլուզումը 88-ի երկրաշարժը 90-ականներին նաև Արցախյան պատերազմն ու շրջափակումն իրենց անջնջելի հետքը թողեցին քաղաքի արդյունաբերական գործունեության վրա։ Այնպես որ հետագայում իրականացրած վերականգնողական ծրագրերն ու ներդրումները միայն փոքր մասշտաբներով ու որոշակի ժամանակով խնդիրների սաստկությունը մեղմեցին։ Երկրաշարժից հետո արտադրական ձեռնարկությունները աշխատում էին 10-15% զորությամբ ու հասկանալի պատճառներով։ Այսօր, եթե վերցնենք մենք հիմա համեմատենք Վանաձորի արտադրանքը, Վանաձորում փաստորեն իր տեսարակաշարժով մարզում զգալիորեն, ինչպես նաև հանրապետությունը միջել է։ Այսօր Վանաձորում գործում է 44 ձեռնարկություն, ներառյալ փոքր ու միջին բիզնեսը։ Վերջիններս էլ ապահովում են քաղաքի ամբողջ արդյունաբերության 30%-ը։ Միջդեռ հաշվի առնելով դրան ճկունությունը, նախատեսվում է 50-60% արտադրողականություն։ 2015-ի 9 ամիսների արդյունքներով Վանաձորում արտադրվել է 3 միլիարդ 900 միլիոն դրամի արտադրանք, մարզի 80 միլիարդի դիմաց։ Վանաձորի արտադրանքը մարզի արտադրանքի ընդհանուր տեսակարգում կազմում է 4.4%, այսինքն տեսեք ինչքան ցածր է։ Այսօր իհարկե մենք գտնում ենք, որ արդյունաբերությունը Վանաձորում զգալիորեն հետ է գնացել։ Վիճակը վատ է, հատկապես այն առումով, որ աշխատատեղի առումով իհարկե, այսօր աշխատատեղը Վանաձորում դժվար է, եթե անցյալ տարվա 14 թվականի արդյունքներով գործազրկությունը մարզում կազմում է 16.9%, քաղաքներում կազմում է շուրջ 25%։ Քաղաքի թեթև արտադրական ձեռնարկությունները, դա Գլորիան, Բազումը, Սարտոն ֆիրմաները, որոնք միջալուծ երկրաշարժից հետո չեն դադարեցրել իրենց աշխատանքը, տարբեր քանակով մարդկանց թվով աշխատողների թվով աշխատել են, այսօր էլ այդ բնագավառում աշխատում է շուրջ 1400 մարդ, ընդհանուր առմամբ Վանաձորում աշխատողների թիվը կազմում է մոտավորապես 2100 մարդ, 9 ամսվա արդյունքներով, որը նաև նախորդ տարվա նկատմամբ է որոշակիորեն նվազել։ Այսինքն տեսեք, եթե միջ երկրաշարժը աշխատում էր 30,000 մարդ Վանաձորում, փաստորեն հիմա համարյա 10%-ն է, ամենաշատ 10%-ն է, որ արտադրության ոլորտում աշխատում է։ Աշխատում են այսօր նաև ավտոգեն ՄԸ որոշակի ընդհատումներով, իհարկե աշխատում են Պոլիմերսոսինց գիպք ընկերությունները, որոնք ևս աշխատում են, Չինվան, այսինքն փոքր ձեռնարկություններ, որոնք աշխատում են սննդարդյունաբերական, հատկապես փոքր բիզնեսի, մանր ու միջնային բիզնեսի ձեռնարկությունները։ Պետական քաղաքականությունն ուղղված է գյուղացուն սերմացուի ձեռքբերումից մինչև բանկերից վերցրած գյուղատնտեսական վարկի բեռի թեթևացում։ Արդյունքում ավելանում են ցանկատարածությունները, ստացվում է ավելի շատ հացահատիկ, մսամթերք ու կաթնամթերք, իսկ քաղաքացուն մնում է գործի դնել մեկ այլ արժեքավոր կապիտալ՝ ստեղծարար միտքը։ Տնտեսությունը կարող է զարգանալ միայն հավելյալ արժեք ստեղծելու միջոցով, իսկ այդ արժեքն այսօր մեր օրերում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում կարելի է ստեղծել, նշում է Սևակ Հովանիսյանը։ Թեթև ոլորտը այն ուղղությունն է, որ կարող է նաև մեր Վանաձոր քաղաքին հանել այդ ցաներ վիճակից։
Հաջորդերը նկարային ուղությունը զբոսաշրջությունն է, սակայն այս ոլորտում մեծ քայլեր դեռևս չեն իրականացվում։ Հույս կա, սակայն միջոցներ ու պայմանագրեր չկան։ Մյուսը շինանյութերի արտադրությունն է ներքին սպառման համար։ Հաջորդը թեթև արդյունաբերության արտահանումը Եվրասիական տնտեսական միության երկրներում միջազգային շուկա։ Սա իր հերթին կախված է աշխարհաքաղաքական ու տնտեսական զարգացումներից։ Այսօր մոլորակի նկարահանող խումբը Վանաձորի փողոցներից մեկում ականատես է եղել մի տեսարանի, որը մեղմ ասած մտահոգիչ է։ Վարորդները հույսը կտրելով պատկան մարմիններից ճանապարհի ամենակենտրոնում տոնածառ են տեղադրել։ Առավել մանրամասն տեսանյութում։ Վանաձորի Վարդանանց փողոցը հատող ճանապարհն է, տոները թեև ավարտվել են, այստեղ ամանորյա տրամադրության պակաս չկա։ Իհարկե այս ամենը պետք է հասկանալ փակագծերի մեջ։ Վարորդները, որպեսի խուսափեն մեքենաները վնասելուց, ճանապարհի ամենակենտրոնում տոնածառ են տեղադրել ու զարդարել, մի խոսքով շնորհավոր ամանոր։ Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh what fun it is to ride in a one-horse open sleigh. Jingle bells, jingle bells, jingle all the way. Oh what fun it is to ride in a one-horse open sleigh. Իդեպ այս փողոցը հաճախ է արժանանում նման ճակատագրի, հավանաբար այս փողոցում լուրջ վնասներ կրած վարորդների թիվն էլ փոքր չէ։ Գիշերը այստեղ երթևեկել առանց տոնածառի իսկական փորձանք է, ինչպես վարորդների, այնպես էլ փողոցն անցնող հետիոտների համար։ Հարց է առաջանում, միթե պատկան մարմինները օրեր շարունակ տոնական տեսք ստացած այս ճանապարհը չեն նկատել, կամ եթե նկատել են, ինչու չեն արձագանքել։ Հարկ է նշել, որ Վանաձորի քաղաքապետարանում շատ հաճախ դժգոհում են, որ դիտահորերի կափարիչները գողանում են, հավանաբար այս մեկնել է գողացվել, ու եթե անգամ դա այդպես է, ինչով է մեղավոր այն վարորդը, ով լուրջ վնասներ է կրում։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Պատանի ու երիտասարդ երկրապահ կամավորականները օրերս նշել են Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակի հիմնադրման 41-ամյակը, ծաղկեպսակ դնելով հարկել են ազատագրական մարտերում նահատակվածների հիշատակը։ Վանաձորի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու բակում երկրապահ կամավորականների մի քանի սերնդի ներկայացուցիչներ են։ Հավաքի առիթը 41 տարի առաջ ստեղծված Հայաստանի ազատագրական հայ գաղտնի բանակի կազմավորման տարելիցն է։ Նպատակը գաղտնի բանակի տղաների աշխարհասփյուռք աջակցությունները հիշելն ու միմյանց հայրենասիրության ոգին է շնչելը։ 73 թվականին Գուրգեն Յանիկյանը Սանտա Բարբարայում իր դատավճիռը կայացրեց թուրքի պատոսին և տեղակալին հիմնակահարելով, և իգուր աշխարհի հայտարարեց ոսմանական իշխանության կատարած վայրագությունները և նրանց գործած ցեղասպանությունը մեր հայ ժողովրդի, հայ ազգի համար։ Նախ հոգևորական հոգեհանգստի կարգ կատարեց, ապա երիտասարդ ու պատանի երկրապահները ծաղիկներ խոնարհեցին քաջ նախնիների հիշատակին։ Այսօր մենք մեր խոնարհումի արարողությունն ենք բերել հուշակարի մոտ հիշատակ տղաների։ Այսօրվա մեր պատանիներն ու երիտասարդներն էլ ոգևորված և ժամանակին գաղտնի բանակի գործողություններով և այսօրվա մեր հայոց բանակի հաղթանակներով իրենք էլ ցանկանում են դառնալ Հայաստանի բանակի սերունդներ։ Վերջում արարողության մասնակիցները հեռացան, փառք տալով Աստծուն, որ մենք այսօր ունենք հզոր բանակ, ոչ թե գաղտնի, այլ հայտնի ամբողջ աշխարհին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Ատլետիկո Մադրիդ Սևիլիա ֆուտբոլային հանդիպումը Ֆորտունան Կիրակի եթեր կհեռարցակի ժամը 19-ից, իսկ 23:35-ին կսկսվի Բեթիս Ռեալ Մադրիդ հանդիպման ուղիղ հեռարցակումը, այնպես որ Կիրակին ֆուտբոլային է։ Այս թողարկման համար առանձնացրել էինք այս քանը։ Այսպիսով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան Կիրակի։ Ցտեսություն։